Դե մեքենան չեն փոխել, էլի դրանով է։ Դե դուք տեսնում եք, էլի։ Շատ վստահ եք ձեր հաղթանակում, պարոն Կարապետյան, քանի որ հոլովակներ չկան ձեր կողմից։ Իսկ դուք վստահ եք, որ չենք հաղթել։ Դուք դեռ մտածում եք հաղթել։ Կհիմնավորեք, պարոն Երբեք Կարապետյան։ հաջորդ կառավարության իսկ անցկացնելու որպես վարչապետ պարոն Կարապետյան։ Արդեն իսկական վարչապետի կաբինետում կանցկացնենք։ Պարոն Կարապետյան, վերահաշվարկից ինչ սպասելիքներ ունեք։ Ինչ։ Ո՞նց եք հասնելու դրան, որ դուք վարչապետի կաբինետում անցկացնեք։ Ինչ քայլեր եք պատրաստվում անել։ Որտեղ Փաշինյանն էլ չի հաղթել։ Դե հիմա Բայց դուք եք փաստացի հաղթել, Մենք էլ չենք հաղթել, ինքն էլ չի հաղթել։ Բայց շատ վստահ եք, պարոն Կարապետյան, Ես ասեցի այն օրը, հիշում եք, որ Հայաստանին պետք է լեգիտիմ իշխանություն։ Ինքը չապահովեց դա։ Հիմա ինքը խոս փճած իշխանություն։ Ընտրությունները կեղծված են, ձեր քաղաքական գնահատականը ինչպիսին է, թե ոչ։ Ընտրությունները ամբողջությամբ տապալված են, համ կեղծված են, համ տերորի տակ ընտրություններ չեն անցկացնում։ Բոլոր մեր շրջանային համակարգողները կալանավորված են, 780 մարդ ձերբակալվել են։ Հիմա եթե կեղծված է, հավատում եք այս վերահաշվարկին։ Այնպես շան ձերբակալվել։ Ընտրակաշառքի գործով կան ձայնագրություններ։ Բայց եթե ընտրակաշառքի գործով ձայնագրություններ կան, ինչի համար են 50-700 մարդ արտարացվել են դատարան։ Կեղծիքների սպասում եք նաև վերահաշվարկի ընթացքում։ Դե մենք հիմա դիմել ենք, դիմում ենք, թե դիմել ենք արդեն։ Դիմել ենք ԿՀ, Դիմել ենք ԿՀ, հետո դիմել ենք սահմանադրական դատարան երկու պահանջով։ Առաջինը չեղարկել ընտրությունները, երկրորդը նշանակել երկրորդ տուր։ Եթե ինքը վստահ է իր վրա, որ հաղթել է, ավելի ճիշտ կլինի երկրորդ տուրով կորոշենք հաղթել են թե չէ։ Ընտրությունների արդյունքների հետ, որովհետև դրսում պայքար չկա։ Այ ինչ եք կարծում, ինչու պայքար չկա դրսում։ Թե հանրությունը սկզբից հաշտ է լինում, հետո հաշտ չի լինում։ Հələ process-ն է, որ հաշտ է։ Մի քիչ կմտածի, կհասկանա, որ նորից իրենց խաբեցին, հետո հաշտ չի լինի։ Գնացեք, պարոն Կարապետյան, դուք ասում եք, որ կեղծված են ընտրությունները, դա ձեր քաղաքական գնահատականն է կարծում։ Եթե կեղծված են ու եթե ԿՀ-ն էլ օրինակ ձեր դիմում մեժի, ՍԴ-ն էլ մեժի, որը տեսնում ենք ովքեր են, չէ՞, այնտեղ ղեկավարները։ Դե ուրեմն Հայաստանում կլինի ոչ լեգիտիմ։ Գիտեք ինչ, խորհրդարանը դեռ շատ շուտ է։ Ամենայն դեպս մեր հարցը խորհրդարանն ու խորհրդարանը չի, մեր հարցը Փաշինյանին հեռացնելն է, որովհետև այս երկիրը դարձրել է դուկյան։ Ինչ ուզում են անում։ Պարզապես եթե գնացիք խորհրդարան լեգիտիմացնելու եք ձեր ասած կեղծված Եթե ընտրությունները։ մենք գտնենք, որ խորհրդարանով ավելի արագ կհեռացնեն Փաշինյանին, ուրեմն կգնանք խորհրդարան։ 5 տարի չեն կարողացել ասեմ։ Եթե մենք գտնենք, որ կարող ենք հեռացնել ձեր ասած փողոցային պայքարով, ուրեմն կհեռացնենք խորհրդարան։ Ում եք առաջնորդ տեսնում փողոցային պայքարում։ 700,000-ից ավել մարդ, բայց 700,000-ից ավել մարդը չհերիկեց իրեն հաղթելու համար։ Փողոցային պայքարի դեպքում ում եք առաջնորդ տեսնում, հաշվի առնելով, որ դուք տնային կալանքի տակ եք, պարոն Կարապետյան, ով կլինի ընդդիմության այդ առաջնորդը, որը փողոցային պայքարը հնարավոր է առաջնորդի։ Ընդդիմության մեկ առաջնորդ չի լինի, քանի որ բոլորն էլ տուժվել են Փաշինյանի նախընտրական պայքարի քաղաքականությունից, բոլորն էլ պետք է մասնակցեն։ Մանդատ վերցնել Փողոցային պայքարը երբեք։ Դե հիմա դիմել ենք սահմանադրական դատարան, հետո կգնահատենք հաջորդ քայլերը։ Իսկ ԲՀԿ-ի անցնել չանցնելը։ Գործող սահմանադրական դատարանը հնարավոր է, որ ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչի, հա։ Այս պահին գործող սահմանադրական դատարանի կազմը հաշվի առնելով։ Եթե իրենք խելք ունենան, ուզեն Հայաստանում լեգիտիմ իշխանություն լինի, մենք առաջարկում ենք երկու պայման։ Եթե Փաշինյանը վստահ է, որ ինքը հաղթել է, այս կան ապօրինություններից հետո, գնում ենք երկրորդ տուր։ Նայեք, որ հիմա դուք հաղթեք, ձեզ էլ մեղադրում են, ասում են, այդքան հիմա անմեղության կանխավարկած Դե մեղադրում են, բայց կաշառքով։ Հիմա որ դուք հավատում եք, 345 հոգի նորից են ազատվել, այսինքն չեն կարողացել ապացուցել ընտրակաշառքը։ Եթե դուք լինեիք Փաշինյանի փոխարեն երկրորդ փուլին համաձայնելու եք, փաստաթղթ ունենալով ոչ մի անգամ ոչ լեգիտիմ կառավարություն չեմ ձևավորի, իսկ ինքը բոլորից լավ գիտի, որ ինքը եթե հիմա ձևավորեց կառավարություն, դա լինելու է ոչ լեգիտիմ
եւ շատ մեծ փորձանքներ է բերել մեր Կառավարությունը լեգիտիմ կլիներ եւ մարդկանց բերել ոչ, ընտրակաշարքներով իհարկե Ձեր լեգիտիմ չէ։ ընկերությունների վրա բազմաթիվ մարդկանց հետ գրանցել, հիմա ինչ է։ Դե եթե գոնե մեկ դեպք կապացեն, հիմա հայտարարություններ են անում։ Բառադի Էրիկ Փաշինյանը հայտարարում էր ոչ մի Էրիկ Փաշինյանը ասում էր ոչ մի դուք կարծում եք ձեր են արդարացել բանին Գագիկ Ծառուկյանին այն նույն ձև օրինակ վաղը որ ձեզ արդարացնեն կամ ձեր թիմակիցներին դատավորները արդեն կաշկանդվելու են ասեն կամ փող եք տվել որ արդարացրել են կամ էլ չեն արդարացնի վախենալով Փաշինյանից հիմա ինչ հույս ունեք դատական համակարգի դες դեպքում ես հույս չունեմ ամբողջությամբ ապօրինի քաղաքական որոշումներ են կայացվում ինչի հույս ոչ մի դեպք չկա որ գոնե 1% կարելի ինչ որ մեղ կապացնել Պարոն Կարապետյան, տպավորություն կա, որ դուք վաբանկ եք գնում, հիմա ոնց որ փակուղու առջև եք կանգնած եւ կապետը մենք վաբան գնայինք, հենց առաջի օրը ամենամեծ հնարավորությունը ունեինք վաբան գնալու, չգնացինք, որտեղ ուզում ենք օրինական ճանապարհով դա անենք։ Եվ մի բան էլ, Նարեկ Ինչ կարող եք Կարամ մի հատ գախնիկ ունենամ ես, այդ մեկը գախնիկ է։ Թիմակիցների հետ հանդիպել եք, խոսել եք այս մասին։ Դե իրեն գիտեն։ Այսինքն հնարավոր է որ գնաք ի վերջո, որ չստացվի, կարող է ձեր գախնիկին դիմեք գնաք այդ ճանապարհով։ Ինչ եք անելու։ Դա էլ է գախնիկ։ Բոլոր ձեր փորձերը Բայց մի հատ ոչ գախնի բան բացի հասկանալ։ Նարեկ Կարապետյանը նորով լայվ էր արել եւ ասում է որ եթե գնանք խորհրդան եւ 8 հոգի է պակասում կպետ, եթե 8 հոգուն համոզենք բերենք ընդդիմության դաշտ, կկարողանանք impeachment անել եւ Այսինքն սա այն կոպիտ ասած լոլոներն էր, որ կարդում էին ընդդիմադիրները Հայաստան դաշինքը ասում էր Արամ Վարդևանյանից նախին, որ ասում են հեսա impeachment կանեք։ Կներեք կարծում եք 8 հոգու գոնե կես կպատակ կարող եք համոզել բերել այս կողմ։ Մի վարքյան ընտրությունները Փաշինյանը չի ախտել։ Իրենք էլ դա գիտեն, մենք էլ դա գիտենք, երևի ամբողջ աշխարհն էլ դա տեսնում է։ Դրանից ելնելով կարվենք քայլեր։ Եթե ինքը վստահ է, որ հաղթել է, մենք առաջարկում ենք լեգիտիմացնենք այս ամենը։ Գնանք ճիշտ ճանապարհով, Հայաստանը պետք է ունենա լեգիտիմ իշխանություն, որպեսզի երկիրը զարգացնի։ Ոնց լեգիտիմացնեք, եթե գնանք երկրորդ տուր։ Այդքան մեծ տարբերությամբ ինչու պետք է համաձայնվի գնալ երկրորդ փուլի։ Որ լավ նայեք, տարբերությունը մեծ չի։ Իսկ երկրորդի վրա ինչ հույսեր ունեք, պարոն Կարապետյան։ Երկրորդ փուլը ինչ հույսեր ունեք, որ հենց արդար պիտի անցկացվի։ Երկրորդ փուլը 100% հույս է, չէ, երկրորդ փուլը հեշտ կլինի, որտեղ փոշիացնողները չեն լինելու, ինքը հիմա հնարավորություն չունեցավ ընտրվել ճիշտ ձևով։ Այսինքն, եթե ինքը վստահ է իր վրա, ուրեմն կգնանք երկրորդ փուլ։ Բայց փաստորեն 1.5 միլիոնն էլ չօգնեց ձեզ, որ շակալում եք եկան մարդ մասնակցի։ Այ ամենա դարդը այն է, որ 1.5 միլիոնը օգնեց Փաշինյանին։ Այսինքն սխալ հաշվարկվեց արել։ Այսինքն մեզ խապեցին այդ 1.5 միլիոնով։ Այ դա էր։ Գումարները հետո վերցնեք։ Փաշինյանը եւ իրեն օգնող ուժերը մեզ խապեցին։ Դրա համար մենք կգնանք մեր ճանապարհով Փաշինյանին հեռացնելու ճանապարհով։ Եկեք անկեղծ ասեք, ով էր ձեզ այդպես վստահեցել, որ դուք 100% գրել եք։ Այդ իսրայելցի քաղաքտեխնոլոգները, որոնց վրա դες միլիոնավոր դոլարներ կամ դրամներ են։ Վստահեցնել կարող է միայն ժողովուրդը։ Դուք տեսնում եք բոլոր մեր հանրահավաքներին դուք տեսնում եք, որ ամենակիչը 2 անգամ ավելի շատ մարդիկ էին հավաքվում, քան իրենց հանրահավաքներին։ Մի հարցում Վարդևանյանին չեք մեղադրում, թե ասում Այսօր որոշել եմ Վարդևանյանին չմեղադրեմ։ Վարդևանյանը ամեն ինչ ճիշտ է արել միջև այսօր։ Բայց ձեզ քաղաքտեխնոլոգներ կան, որ իսկապես վստահեցնում են, որ դուք հաղթել եք 50+9 ունեք։ Պարոն Կարապետյան։ Հիմա որ հետ եք դառնում ձեր սխալները օրինակ տեսնում եք, գնահատում եք, վերանայում եք, թե ինչ եք արել։ Մենք սխալներ չունենք, մենք տեսնում ենք ճիշտ քաղաքական դաշտը։ Պարզվեց այդքան է ճիշտ չէ։ Հաստատ ընդդիմությունը հաղթում էր։ Մենք հաստատ Երևանում հաղթում էինք, իրենք ինչ արեցին, Երևանում արեցին։ Դրա համար բայց մարզերում դուք պարտվում եք։ Հիմա ինչու են միայն երկու ինչու են միայն երկու ընտրատեղամասում մարդիկ ովքեր ձեր համար աշխատում էին։ Ինչ են արել։ Մարդիկ ովքեր ձեր համար աշխատում էին վստահեցրել են, փաստորեն ձեզ խաբել են, որ այդքան ձայն ունեք Երևանում։ Ոչ ոք մեզ չի խաբել, մենք ինչ ձայներ սպասել ենք, նորմալ ստացել ենք։ Այդքան եք սպասել։ Ինչ արել եք կոռուպցիոն կոմիտեի նախագահը Ասեք սխալներ չեն կարել։ Եթե դուք հիշեք, մենք ընդամենը ընտրության օրը 3 ամիս 20 օրվա կուսակցություն էինք։ Այսինքն 3 ամիս 20 օրում
մենք կարողացանք անել այն, ինչ հնարավոր էր անել, այդ տերորի պայմաններում, այդ բռնությունների պայմաններում դուք իսկ նորմալ եք համարում, երբ ընտրության օրը բոլոր շրջանների մեր համակարգողներին կալանավորում։ Մենք նորմալ չենք համարում ցանկացած քաղաքական Ընտրությունից մեկ օր առաջ 150 մարդ շտաբի պետերին բոլորին կալանավորում են։ Դա կարող է լինել լեգիտիմ։ Ես չկա, կայնար, ես էլ մանեմ գալիս։ Ամբողջ Հարտանյա, որ դուք չեք ուզում այլ կարտիկ լսել, այլ հարց, որ մենք գործընկերներս տալիս են, ասում են, բա որ չհաղթեք, ինչ եք անել, պլան B, Չ, Կ ունեք, ասում եք միջև էլ ունենք, բայց պարզվեց Եք նայեք էլի։ Հետ էր հարցը, բա որ դուք չեք ուզում լսել եք։ Չեք վռազում, համբերեք։ Հանդիսները ավարտվել են։ Ավարտվել են, վստահ եք, որ հələ չեն ավարտել։ Պարոն Կարպետ, պետք է մանդատները չվերցնեք եւ Նիկոլ Փաշինյանի մոտ ընդդիմադիր Նայեք, մենք կայացնում ենք մեր որոշումները ինքնուրույն։ Շատ ուժեր, ովքեր այդպիսի հայտարարություններ անում են, իրենք հնարավորություն ունեն փողոց բարձրացնեն, ամեն ինչ անեն, թող բարձրացնեն, մենք ոչ մեկի չենք խանգարում, չենք խնդրում մի արեք, մենք մեր ճանապարհով գնալու ենք։ Մեր գլխավոր նպատակը լինելու է Փաշինյանին հեռացնել օրինական ճանապարհներով։ Երբ ժամն էլ ասեմ, թե օրը։ Չէ, նկատի ունեմ ես, դե ընտրությունները պետք է հեռացնեն։ Քայլերով։ Ներողություն հանդիպել եք ընդդիմադիր ուժերի հետ Գագիկ Ծառուկյանի, Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպել եք։ Ոչ։ Ինչու։ Զանգել չի եղել։ Բայց ինչպես եք միասնական դիպլոմատիկ։ Քանի որ ես կալանավորված եմ։ Իրանք կարող են ձեզ Կարող են այցելել, Դե երևի կայցել են։ Պարոն Կարապետյան, կարող ենք ենթադրել, օրինակ ձեր թիմը ողջ ընթացքում ասում էր, որ դուք հաղթելու եք։ Պլան B-ի մասին բազմաթիվ անգամ դες հարցադրումներ են եղել, դուք ասել եք, որ պլան B-ի մասին մոռացեք, որովհետև մենք հաղթելու ենք։ Կարող ենք ենթադրել, որ ըստ էության, դուք եք մյուս ընդդիմադիրների սխալը կրկնեցիք եւ գերագնահատեցիք ձեր ուժերը։ Մենք ոչ մեկի սխալը չենք կրկնել, եթե մենք սխալ անեինք 4 ամսում չէինք հավաքի 350,000 ձայն։ Այսինքն մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, Փաշինյանը սխալվել է։ Սխալվել է, գողացել է քվեներ, սխալվել է տերոր արել ընտրության ժամանակ, սխալվել է մենք ինչ ասում էինք, մենք դա տեսնում էինք եւ դրան հասնելու ենք։ Բայց եթե նորից եմ կրկնում, մենք չենք հաղթել, Փաշինյանն էլ չի հաղթել, պարտվել է հայ ժողովուրդը, հիմա դրա համար մենք դիմում ենք սահմանադրական դատարան, որպեսզի ճիշտ որոշում կայացնի։ Դա էլ ենք հասկանում, Դասեր քաղելու հետ կապված մի հաց պետք է տամ։ Դուք բիզնեսում հաջողած անձնավորություն եք, բայց ըստ էության քաղաքականության Ես ավելի հաջողակ գտնվեցի քաղաքականության մեջ։ 4 ամսում դառանք հաղթող ուժ, 4 ամսում։ Պատկերն այլ է, պարոն Կարապետյան։ Բայց ձերոնք են Շատ եք էլի վռազում, համբերեք, հələ օրեր կա, ժամեր կա, հələ Փաշինյանի նայեք, տեսեք, դառնանք։ Հիշում եք, որ ասում եք դուք հաջորդ վարչապետ Հիմա էլ եք, թիմակիցները ասեն Այս պարոն Հիմա էլ մենք նույն ընտրություններից կարծիքն ենք։ դասեր քաղել է պարոն Կարապետյանը, թե ոչ։ Որ ընտրություններից։ Այս ընտրություններից։ Այս ընտրություններից դասեր քաղել եմ, Ինչ դաս, ասեք պարոն Կարապետյան։ որ պետք է գործ ունենալ միշտ, նորմալ իշխանության հետ։ Ոչ այսպիսի իշխանության հետ, որ իրենց վախերի մեջ անմեղ տեղը կալանավորում են բոլորին, չեն էլ նայում, աջ, ձախ, ում են կալանավորում, բոլորին կալանավորում են։ Ինչ է կատարվում հիմա ԲՀԿ-ի հետ։ Նորմալ։ Ձեզ ինչ է սպասում, ձեզ անուններ եք տվել, Ռոբերտ Քոչարյանի անուններ եք տվել, ձեր անուններ եք տվել, ասել, ինչ ասել եք Դատավորներին է անելու են։ սպառնում։ Ու ասում բոլոր ընտրակաշար բաժանողները պիտի միջև հաջորդ ընտրությունների օրը Ես համաձայն եմ դրա հետ, եթե կա գոնե մեկ դեր ընտրակաշարքի, իրենք կարելի մի 5 ընտրություն էլ կարող են մնալ բանտել։ Իսկ այդ զայնագրությունները ինչի մասին են։ Թե դուք լսեք ու հետևություն արեք։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը օրեր առաջ ասկային ծրագրում ասել է, որ չկա գոքետ մեկանց, որ կհետքի, որ ինքն է այդ զայնագրություններում։ Այդ զայնագրություններում էլ բազմիցս ձեր անունն է հնչում, ձեր թիմի անունն է հնչում։ Լավ, եթե դուք կապ չունեք, ոնց հնչել է։ Եթե դուք կապ չունեք, ոնց է այդ ամեն ինչը կապվում ձեզ հետ։ Ինչի ստացվեց այդպես, որ կապվեց ձեզ հետ։ Իրենք կապում են, իրենք քանդում են, իրենք հավաքում են, բայց իրենք չեն հաղթելու։
պարոն Կարապետյան, կարող է լինել որևէ իրավիճակ եւ ձեր քաղաքական ուժը համագործակցի Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի հետ քաղաքային կամ պետական մակարդակում։ Արդեն վիրավորական է այդ հարցը, մի այդպես հարցեր տվեք։ Հետո էլ ասում եք կատականում եմ, ասում եք լուրջ ասեք։ Դե այսպես հարցեր եք տալիս որ կատակ։ 300,000 ադրբեջանցիների թեզին հանրությունը այդպես էլ չհավատացավ։ Սպասեք, մի քանի օր սպասեք։ Ասում են ամեն օր ձեզ հարցներ են արժում, ասել են որ ինչ եղան այդ ադրբեջանցիները։ Դե հիմա կտեսնենք ամսի 16-ին 17-ին երեք էլ Ալիևը ասավ ինչ պետք է լինի, ես չգիտեմ։ Պարոն Կարապետյան, դուք ասում եք պատրաստ չեք ընդդիմադիր լիդերի կարգավիճակին, հիմա փաստորեն քաղաքական ինքնությունների արդյունքներով կա 23%, դուք պատրաստ եք արդեն ընդդիմադիր լիդերի կարգավիճակին հաշվի առնելով, որ կարծես թե մանդատները վայր դնելու Ինչ կարող եք համբերել։ Մենք հիմա դիմում ենք կբացեք շակերտները։ Սահմանադրական արդյունքը պարզ է, ամեն ինչ պարզ է։ Պարոն Կարապետյան, վերջնահաշվարկի հարցին կպատասխանեք, իմ հարցին կպատասխանեք, դուք պատրաստ եք ընդդիմադիր Չեք կարծում, որ ինչ ինչ եք անելու, կարծես թե դուք ընդդիմադիր լիդեր լինելու։ մենք գլխավոր հարցն ենք անելու ենք ամեն ինչ օրինական ճանապարհով Փաշինյանին հեռացնենք։ Սա է լինելու հիմա մեր քայլը։ Սահմանադրական դատարանն է օրինական ճանապարհը, նկատի ունենք Հիմա դիմել ենք սահմանադրական, չէ, հիմա դիմել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով, որպեսզի իրենց մեղքերը քավեն։ Եթե չստացվեց, կդիմենք սահմանադրական դատարան, ասեցի արդեն։ Առաջարկում ենք երկու պայման։ Նոր ընտրություններ, երկրորդ փուլ, որը կորոշեն, դա էլ կանենք։ Իսկ եթե չորոշեցին։ Դե Պլան B-ն։ Դուք չեք լինելու ընդդիմադիր։ Քայլ, կասեմ։ մտավախություն չունեք, որ այդպես Բայց լռում եմ ես։ Պարոն Կարապետյան, Ինչ մտավախություն չունեք, որ այդքան որ ասում եք պատասխանեցի, լռում եմ։ որ ասում եք սպասեք, մտավախություն չունեք, որ հանրությունը կհաշտվի ընտրությունների արդյունքների հետ եւ ոչինչ չեք ասում։ Ես ասել եմ, հայ ժողովուրդն է որոշելու։ Եթե հայ ժողովուրդը կորոշի կհաշտվի, ուրեմն կհաշտվի։ Ես չեմ Չեք արի, ասում։ եթե ժողովուրդը չընդվզի, դուք այլևս անելիք չունեք, այդ դեպքում Եթե ընդդիմադիր եք ժողովուրդը մնալու։ չընդվզի, այսինքն ով ինչ անը, ժողովուրդն է որոշելու։ Համակերպես Դե իրավիճակը։ տեսնենք, մի որոշել է, թե չի որոշել։ Խո մի օրում չի որոշ, ժողովուրդը մտածում է, հետո է որոշել։ Մեկ հարցով եմ Ռուսաստանը մինչ օրս պաշտոնապես չի շնորհավորել Հայաստանի իշխանությունների ընտրությունների արդյունքների կապակցությամբ, մինչդեռ արևմտյան կենտրոնից նման արձագանքներ արդեն հնչել է։ Ձեր գնահատմամբ սա պարզապես Դրա համար դիվանագիտական դատար է, թե այս քաղաքական ընտրությունը հաղթել են ամերիկացիք, ադրբեջանցիք, թուրքերը, եվրոպացիք, ռուսները, Ռուսներն են հաղթել։ այո, Բայց ասում են պարտվել են հայ պարտվել են։ ժողովուրդը։ Բայց Դուք սպասում էիք, որ 23% կլինի։ Ոնց որ ռոստերն են, բայց պայծր չկարել, հա, Փաշինյանի։ Գիտեմ, բայց բոլորը հաղթել են, բացի Հայաստանը։ Մի հատ կես կատակ հարց